Այսօր ազգային ժողովրդավարական բևեռի պատվիրակությունը համաձայն մեր պայմանավորվածության հանձնելու է նամակ, որը ուղղված է Ֆրանսիայի կառավարությանը, մասնավորապես Ֆրանսիական Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնին։ Մենք հիմա ֆրանսերեն եւ հայերեն կընթերցենք բովանդակությունը, որից հետո կհրավիրենք պաշտոնական ներկայացուցիչին եւ հանձնելու ենք նամակը, հետո նաեւ փոխանցելու ենք մամուլով։ Սկսենք։ Պարոն Սարգիս Սեգինյանը կընթերցի ֆրանսերեն, հետո ես հայերեն նույնը։ Tigran Khizmalian, membre du conseil d'administration de l'Alliance nationale démocratique d'Arménie, au président de la République française, M. Emmanuel Macron. Monsieur le Président, je me permets d'attirer votre attention sur la situation particulièrement dramatique qui connaît l'Arménie à ce jour. À la suite d'agressions que l'Arménie a subies pendant 44 jours à l'initiative de l'Azerbaïdjan, soutenu par les efforts militaires et politiques de la Russie, de la Turquie et des djihadistes de l'EU, la sécurité, la souveraineté et le statut d'État de l'Arménie sont aujourd'hui dangereusement menacés. L'occupation de l'Artsakh et la colonisation de facto de la République d'Arménie par les gouvernements de M. Aliyev, Poutine et Erdogan poursuivent la politique anti-arménienne entamée il y a 100 ans. Cette dernière était prévue par le traité Lénine-Kemal à Moscou le 16 mars 1921, qui était le prototype et le précédent du pacte germano-soviétique Molotov-Ribbentrop de 1939, qui marqua le début de la Seconde Guerre mondiale. Le processus démocratique et les institutions étatiques en Arménie sont paralysées. L'atmosphère de peur et d'incertitude alimentée par les services spéciaux russes et leurs agents internes conduit à l'apathie publique et à une augmentation de l'émigration, tandis que le gouvernement de M. Pachinian, qui a rejeté le soutien politique de la France pendant la guerre, est impuissant à s'opposer au diktat de Moscou et d'Ankara, ces dernières revendiquant déjà le contrôle de la frontière sud de la République d'Arménie. Au nom du peuple arménien, l'Alliance nationale démocratique d'Arménie fait appel à la France, notre ami traditionnel et allié historique, et sollicite de réaliser une intervention humanitaire, une assistance militaire et militaro-technique, et aussi utiliser son influence stratégique pour retenir la Turquie et l'Azerbaïdjan. Tout cela est nécessaire afin de préserver la souveraineté de l'Arménie et la sécurité du peuple. Cela créera une atmosphère favorable au rétablissement du processus démocratique et à l'installation des institutions gouvernementales suivant le modèle européen qui réglementeront et contrôleront le bon fonctionnement du pays. Concernant la situation en Artsakh, je souhaite vous informer, Monsieur le Président, que nous, l'Alliance nationale démocratique d'Arménie, considérons la déclaration du 9 novembre uniquement comme un document sur le cessez-le-feu et le règlement des questions humanitaires. Ainsi, nous demandons donc à la France d'insister pour renvoyer la régularisation du problème de Haut-Karabakh au groupe de Minsk, de mettre les questions de la statue du peuple d'Artsakh et de déploiement d'une force internationale de maintien de la paix à l'ordre du jour. Je voudrais particulièrement noter, Monsieur le Président, que le peuple arménien, étant traditionnellement porteur et diffuseur de la civilisation occidentale, a besoin de redécouvrir sa mission dans la région. Et dans cet objectif, il compte plus que jamais sur le soutien de la France. Je vous remercie vivement par avance de l'attention que vous porterez à cette requête et vous prie de croire, Monsieur le Président, à l'assurance de ma profonde considération. Tigran Khizmalian, membre du conseil d'administration de l'Alliance nationale démocratique d'Arménie, fait à Yerevan le 15 mars 2021. Հայերեն թարգմանությունը կկարտամ ինքս։ Ֆրանսիական Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնին, պարոն նախագահ,
թույլ տվեք սևեռել ձեր ուշադրությունը Հայաստանում այսօր ստեղծված ողբերգական իրավիճակի վրա։ Մեր երկրի դեմ իրականացված 44-օրյա ադրբեջանական հարձակումից հետո, որին աջակցել են Ռուսաստանը, Թուրքիան եւ իսլամական պետության ջիհադականները, Հայաստանի անվտանգությունը, ինքնիշխանությունը եւ բուն պետականությունը հայտնվել են գոյաբանական սպառնալիքի տակ։ Արցախի զավթումը եւ Հայաստանի Հանրապետության փաստացի գաղութացումը Ալիևի, Պուտինի եւ Էրդողանի կողմից շարունակում են 100 տարի առաջ սկսված հակահայկական քաղաքականությունը, որի խորհրդանիշն է 1921 թվականի մարտի 16-ի Լենին-Քեմալ-Մոսկովյան պայմանագիրը։ Այդ պայմանագիրն իր հերթին նախատիպն էր 1939 թվականի տխրահարճակ Մոլոտով-Ռիբենտրոպ պակտի, որից սկսվեց երկրորդ աշխարհամարտը։ Հայաստանում այժմ կաթվածահար վիճակում են հայտնվել ժողովրդավարությունը եւ պետական համակարգը։ Վախի եւ անորոշության մթնոլորտը, արտագաղթի տրամադրությունները պատել են հայ հասարակությանը եւ շարունակում են սրվել ռուսական հատուկ ծառայությունների ու նրանց տեղական ցանցի ջանքերով։ Մինչդեռ Փաշինյանի կառավարությունը ինչպես ասված է հայտնի ֆիլմում եւ սա սիմվոլիկ է, պարոն Դուք։ Մինչդեռ Փաշինյանի կառավարությունը, որը պատերազմի ընթացքում մերժում էր Ֆրանսիայի քաղաքական աջակցության առաջարկները, անկարող է դիմակայել Հայաստանի հարավային սահմանի վերահսկողությունը զիջելու վերաբերյալ Մոսկվայի եւ Անկարայի ճնշմանը եւ պահանջներին։ Հայ ժողովրդի անունից ազգային ժողովրդավարական բևեռը դիմում է Ֆրանսիային, մեր ավանդական դաշնակցին եւ պատմական բարեկամին խնդրանքով ու կոչով իրականացնելու մարդասիրական միջամտություն, տրամադրելու մեր երկրին համակողմանի ռազմական եւ ռազմատեխնիկական աջակցություն, ինչպես նաեւ օգտագործելու իր ազդեցությունը Թուրքիային եւ Ադրբեջանին զսպելու համար։ Ազգային ժողովրդավարական բևեռը համարում է, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը սոսկ զինադադարի եւ հումանիտար հարցերի լուծման փաստաթուղթ է, ուստի խնդրում է Ֆրանսիային օգնել վերադարձնելու Արցախյան հիմնախնդրի քննարկումը եւ լուծումը Մինսկի խմբի ձևաչափ, օրակարգում դնելով Արցախի կարգավիճակի եւ այնտեղ միջազգային խաղաղապահներ տեղակայելու հարցերը։ Հատկապես կցանկանայի նշել, պարոն նախագահ, որ հայ ժողովուրդը, որն ավանդաբար արևմտյան քաղաքակրթության կրողն ու տարածողն է, պետք է վերականգնի իր առաքելությունը տարածաշրջանում։ Այս նպատակով այն ավելի քան երբևէ մենք ապավինում ենք Ֆրանսիայի աջակցությանը։ Ընդունեք, խնդրեմ, պարոն նախագահ, իմ խորին հարգանքի հավաստիքը։ Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Տիգրան Խզմալյան, Երևան, 2021 թվականի մարտի 15։